քաշող հոտա, հաճելի հոտա, որովհետև ասում են ոմանց համար դա մահվան հոտա, դեպի մա ոմանց համար դա կյանքի հոտա, նայած ով ինչպես են կարող, դրա համար եկեք այդ բուրմունքը տարածենք մեզանից ամեն ժամանակ, ամեն, եկեք այսօր ամբարարական Աստծո խոսքին, եւ մի թեմայի շուրջ, որ միշտ այս խոսքը վախեցնել է մարդկանց, թեման կոչվում է ճշմարտության համար, որտեղ այն ինչ որ մենք անում ենք ճշմարտության համար, որտեղ ճշմարտության դեմ ոչինչ անել չեն կարող, այլ միայն ճշմարտության համար, եւ այն խոսքը, որով ես ուզում եմ սկսել Երրորդ Կորինթացի 7-րդ գլխի առաջի համարը, որ շատ անգամ քրիստոնյաներին վախեցնում է, դու գիտեք ցանկացած ուսմունք, ցանկացած դոկտրինա, որ կառուցվում է, չի կառուցում եք Աստվածաշնչյան համարի վրա, որովհետև Աստվածաշնչը մեկնաբանվում է Աստվածաշնչով, իր խոսքով, Աստվածի խոսքը մեկնաբանվում է իր խոսքով, եթե չես կարող վերցնել եւ մի համարի վրա մի բան կառուցել եւ դրանով մարդկանց կյանքերը վախով լցնել, դրա համար օրինքի ուսուցիչները այս խոսքը մեջ են բերում այն առումով, որ կարող է Աստծո զավակների, վերստին ծնվածների, նոր արարածների հոգին բացվի, որովհետև այս խոսքը անգիր գիտեն կտրված ամբողջ նամակի միջից, որովհետև եթե այս խոսքը նամակի միջից անես, դու չես կարող հասկանալ, բայց այս խոսքը ամբողջ նամակի մեջ ունի նշանակություն, երկարտում ես մի քիչ վերել եւ մի քիչ ներկել, արդ այսպիսի խոստումներ ունենալով սիրելիներ, մեր անձերը սրբենք հոգու եւ մարմնի ամեն բղծությունից, սրբությունը կատարենք Աստծո երկյուղով, եւ հաճախ ասում են, տեսնում եք գրված է, որ մեր անձերը սրբենք ամեն հոգու եւ մարմնի ամեն բղծությունից, այսինքն հոգին կարող է բղծվել, նրանք ովքեր որ հավատում են, որ իրանք արդար հոգին, որ ինչպեսին իրանք են, այնպեսին Քրիստոսն է, եթե իրականում հավատում են, կարող է արդարի հոգին բղծվի, կամ եթե դու այլևս չես ապրում, կամ Քրիստոսն ապրում քո մեջ, ու կարան նա բղծվի, թող հավատան այդպես, դա իրանց գործն է, բայց ես ասում եմ այն, ինչ ասում Աստծո ճշմարտությունը, մեր մասին եւ իր խոսքը վկայում ու փաստարկում է այս խոսքի տարբեր հատվածներ, մենք կբերենք ու կտեսնենք, ուրեմն այսեր հետինակ, այսպիսի խոստումներ ունենալով, նա, մենք պիտի տեսնենք այդ ինչպիսի խոստումներ են, որ այդ խոստումների հիման վրա գրվել այս նախադասությունը, որտեղ սա Երկրորդ Կորինթացի 7-րդ գլուխն է, մարդիկ են համարակալել գլուխների խոսքեր, եւ նամակը գրվել է, նամակը չի գրվել, նախադասությունները համարակալած ու գլուխները համարակալած, երկրորդ, եւ ասում ա ունենալով սիրելիներ, մեր անձերը սրբեն հոգու եւ մարմնի ամեն բղծությունի, այստեղ ոչ թե խոսում է հոգու բղծություն կամ մարմնի բղծություն, սրբել բառը հնարելու նաև նշանակում է զատել, հեռացնել, թողնել, անջատել հոգու եւ մարմնի, եւ այստեղ խոսքը գրում է ոչ թե հոգու եւ մարմնի, այլ հոգի եւ մարմին, Պողոսը մեջբերելով ի նկատի ունի մարդու բերած ամեն մի բղծությունից, այսինքն ամեն մի տեսակի ուսմունքներից, որոնք բղծում են ավետարանը եւ բղծում են այն մարդկանց միտքը, ովքեր որ լսում են դա, եւ սրբությունը կատարեն Աստծո երկյուղով, այսինքն հիշում եք Աստծո խոսքը, որ Պողոսն ասում է, Քրիստոս մեզ համար ինչ դարձավ, եւ սրբություն եւ արդարություն եւ փրկագնում եւ ամեն բան, Քրիստոս մեր սրբությունը, գիտեք, եւ այսպես ես հասկանում, դու տեսնում ես, որ այստեղ սրբությունը կատարեն, այսինքն աճեմ Քրիստոսի, ինչի նրա սիրո ճանաչողության մեջ, որտեղ միայն նրա սիրո ճանաչողությունը ցույց տալիս մեզ սրբությունը եւ կատարելությունը նրա մեջ, ամեն, դե հիմա եկեք նայեք, դուք ասես դա քո մեկնաբանությունն է, դրա համար եկեք հետ գնանք, որ ասում է այսպիսի խոստումներ ունենք, եւ նայեք ամբողջ նամակի մեջ այս նախադասությունը, արդյոք տեսնենք այս նամակի մեջ այս նախադասությունը վերաբերվում է հոգու եւ մարմնի բղծությանը, ինչպես ասում են, մի բղծեք ձեր հոգիները, մարմինը կարող է բղծել, բայց ոչ հոգին, 6-րդ գլխի առաջի համարից, եւ մենք գործակից լինելով նաեւ աղաչում ենք, որ դու Աստծո շնորհքը զուրտեր չընդունեք, այսինքն գործակից լինելով Աստծուն, Քրիստոսին, նրա ավետարանին նաեւ աղաչում ենք, որ դու Աստծո շնորհքը զուրտեր չընդունեք, ուրեմն հնարավոր է Աստծո շնորհքը զուրտեր ընդունել, դրա համար շարունակում է Պողոսը նամակի մեջ, որովհետեւ ասում է, ընդունելի ժամանակում լսեցի քեզ, դու գիտեք, սա մեջաբերված հին ուղտիկ, դա այն ռացուն ժամանակն է, այսինքն շնորհքի ժամանակն է, լսեցի քեզ, եւ փրկության օրը օգնեցի քեզ, ահա հիմա է ընդունելի ժամանակ, ահա հիմա է փրկության օր, եւ այդ հիմա, որ ասում են, դա վերաբերում է ինչին,
Խաչից հետո միջև հիմա, միջև Քրիստոսի կառուստը, ասմա հիմա է այդ շնորհքի, այդ դեկտոս ժամանակը, որտեղ հունարեն այդ բառն օգտագործվում եւ շարունակում է. Ոչ մի բանով գայթակղության առիթ չեն տալիս, որ մեր պաշտոնը, նախ պաշտոն չի գրված, այլ ծառայություն, որովհետեւ դա պաշտոն չի, դա ծառայություն, այլ չնախատվի, այլ ամեն բանի մեջ մեր անձերը ընծայում ենք ինչպես Աստծո սպասավորներ, շատ համբերությամբ ու նեղություններով, ու հետո Պողոսը շեշտում է բոլոր այդ նեղությունները բանտերի մեջ, չէ, հալածանքների մեջ, տարբեր նեղություններ, ով կտկարանա, ես չեմ տկարանա, ասում է շատ բաներ չունեցողներ, բայց ամեն բանի վրա դիրողներ, աղքատներ, բայց ինչպես հարուստներ, սովածներ, բայց շատեր ընկերակրողներ, այնտեղ թվարկում է այդ ամենը շարունակում է նա. Մեր բերանը բացված է դեպի ձեզ, ով կորընթացիներ, եւ մեր սրտերը լայնացար։ Նա ցույց է տալիս իրանց վերաբերմունքը կորընթացի եկողեցու նկատմամբ, որոնք այդքան էլ առատաձեռն չէին գտնվել, մենք նայենք ֆինանսական հարցով, ինչ վերաբերվում է օգնությանը Պողոսի ծառայության մեջ եւ ավետարանի տարածման, դուք մեզանից նեղություն չունեք, միայն թե ձեր սրտերում եք նեղում, այսինքն դուք երբեք նեղություն չեք կրել, եւ այս նեղությունը չի վերաբերվում, չգիտեմ, նեղացնեցին, այստեղ խոսում է ֆինանսական նեղության մասին, ասում է դուք երբեք մեզանից ոչ մի ֆինանսական նեղություն չեք կրել, միայն թե ձեր սրտերում եք նեղվում, այսինքն նեղում եք կամ լսում եք, որ կա հիմա ինչ ենք անելու, ոնց ենք անելու, բայց մի նեղվեք, այդ ամեն բաները հոգացել են նրանք, ովքեր որ ուզում էին անշահախնդիր ու սիրով ավետարանի համար եւ այդ ծառայության համար իրանց ֆինանսները ներդնել, եւ նույն հատուցումն անելով, ինչպես թե որդիների հետ եմ խոսում, դուք էլ լայնացեք ձեր սրտերը, որովհետեւ նրանք շատ քծին ոնց արում ժլատ էի տալու ծառայության մեջ, որպեսզի ավետարանի խոսքը տարածվի, եւ Պողոսը շարունակում է, հիմա լսեք այստեղից, անհավատների հետ այլախառն լծակից մի եղեք, որովհետեւ ինչ մասնակցություն ունի արդարությունը անօրինության հետ, եւ ինչ հաղորդություն ունի լույսը խավարի հետ, ինչքան անգամ այստեղը կարդացել եք, հասկացել եք, անհավատների հետ այլախառն լծակից մի եղեք, հասկացել եք, անհավատների հետ մի ամուսնացեք, անհավատների հետ, չգիտեմ, մի շփվեք կամ չգիտեմ ինչ մի արեք, նրանց հետ ինչ-որ լծակից կամ մի գործի մեջ մասնակցություն մի ունեցեք, արդյոք այս խոսքը վերաբերվում է դրա, որ անհավատների հետ այլախառն լծակից չլինեք, որովհետև նայեք, ասում եմ, ինչ մասնակցություն ունի արդարությունն անօրինության հետ, հիմա նայեք, երկու տարբեր բևեռներ են, արդարություն եւ անօրինություն, ով անօրինությունը եւ նրա հեղինակը, Սատանան, ով արդարությունն ու նրա հեղինակը, Աստված, ուրեմն բաժանումը բերում ինչի՞, արդարության եւ անօրինության, ով անօրինության որդի, որ ասում միջև անօրինության որդի չհայտնվի, հիմա նայեք, հաջորդ նախադասությունը ասում է, ի՞նչ հաղորդություն ունի, ինչը, լույսը խավարի հետ, ով է լույսը, ով է խավարը, գիտեք ով է լույսի մարմնացումը, Քրիստոս, ով է խավարի մարմնացումը, Սատանան, հիմա ինք ասում է, ի՞նչ կապ ունի այս երկուսը իրար հետ, սա չի խոսում ուղղակի անհավատի հետ, սա խոսում է ռիալ իրական մասնակցությունը, հաղորդակցությունը, եւ մենք կտեսնենք ումի նկատի ունի անհավատներ, եւ ասեմ, որ այստեղ գրված անհավատները ոչ թե աշխարհի մարդիկ են, ովքեր որտեղ չեն հավատում Աստծուն, այլ նրանք են, Պողոսն ասում, ովքեր հավատում են Աստծուն, այսինքն այդ հավատքը օգտագործում են Աստծո որդիներին գերության մեջ պահելու համար, այն աստիճան Պողոսը նրանց այս նամակի մեջ շեշտում է, որ նրանց համեմատում է անհավատների հետ, ես դա կապացուցե, հիմա ասենք առաջ, եւ ինչ միաբանություն ունի Քրիստոսը Բելիարի հետ, իսկ Բելիարը ով է, իհարկե, կամ ինչ բաժին ունի հավատացյալ անհավատի հետ, եւ այստեղ անհավատը անհավատ մարդու մասին չի խոսում, եւ հավատացյալը այստեղ խոսում է հավատացյալ Աստծո որդիների եւ Սատանայի որդիների, որոնք Աստծո որդու
լույսի կերպարանքով գալիս են եկեղեցիները ու բղծում եկեղեցիները ու քրիստոնյաների։ Եր բելիար եբրայերեն, նայեք, բելի եւ յալ երկու բառից է բաղկացած, որ նշանակում է առանց արջու, կամ մեկն, ով ոչ մի գրոշ չարժի։ Ուրեմն ասում է, ի՞նչ միաբանություն ունի Քրիստոսը Բելիալի հետ։ Ուրեմն բաշանում այստեղ դնում, այստեղ չի խոսքը գնում անհավատ մարդկանց մասին, այստեղ խոսքը գնում է սատանայի ծառայողների մասին, որոնք Քրիստոս քրիստոնյայի կերպարանքով, կամ ինչպես ասում են, գայլը գառամորթիով մտնում է եկեղեցի։ Ու այդպիսի բաներ կային առաջի դարում, եւ այստեղ որ ասում անհավատների հետ այլախառն լծակից մի երեք, դա աշխարհի անհավատների մասին չի խոսքը։ Այստեղ այդ կեղծված առաքյալներն ու մարգարեներն են, դրանք ծառայողներն են, որոնք գալիս են եւ եկեղեցին ու ժողովուրդը բղծում էին այն վերած իրանց ուսմունքով, որ ընդհանրապես Պողոսի վերած շնորհքի ավետարանի հետ ոչ մի կար չունե, եւ Բելիալ նշանակում առանց արդյունք, անպտուղ, մեկը ոչ մի գրոշ չարժի։ Ամեն։ Ո՞նց կարող է հիմա նա անհավատին, համեմատին Բելիալի հետ, եթե լսել եք Աստված կամ Պողոսը անհավատներին համեմատի սատանայի հետ, այսինքն մարդկանց։ Սատանային համեմատվում են մենակ նրանք, ովքեր որ նրանից են։ Հիսուսը երբեք բոլորի մարդկանց անհավատներին չի ասել ոցի ծնումներ կամ իժի զավակներ, ասել է նրանց, ովքեր իրականում դա են։ Ամեն։ Մասնակ առաջ։ Առաջի Կորինթացի 5-րդ գլխում նայեք ինչ ասում Պողոսը։ Գրեցի ձեզ թղթում չխառնվել կորնիկների հետ։ Հիմա նայեք։ Ասում է գրեցի, որ դուք չխառնվեք կորնիկների հետ։ Եվ ոչ թե հենց այս աշխարհի կորնիկների, ագահների, հափշտակողի կամ կրապաշների հետ, ապա թե ոչ պետք է ձեզ որ հենց աշխարհից դուրս գնայք, տեսա։ Ասում է գրել են ձեզ, որ չխառնվեք կորնիկների հետ։ Ուրեմն Ռոմեացի 7-րդ գլխի առաջի համարը, որ ասում է ի՞նչ սրբենք մարմնի եւ հոգու բղծությունից, հա՞, կարանք հետ գնանք առաջի համարը, հետ գնանք, նորից գնանք հետեր, ու ասում է սիրելին են մեր անձերը սրբենք, այսինքն մեզ զատենք, մեզանից անջատենք, հեռացնենք հոգու եւ մարմնի բղծությունից, եւ այստեղ հոգի եւ մարմին ի նկատի ունի մարդկային եւ ներքին եւ արտաքին ամբողջ էությունը, մարդ արարածը, որը բերում է բղծություն եկեղեցում, եւ այդ բղծությունը խեղաթյուրելն է ավետարանը։ Եվ հիմա նորից առաջ գնա, որովհետեւ եթե ասում է անհավատների հետ արարախառն լծակից մի եղեք, այսինքն մենք անհավատները չշփվենք, կամ չգիտեմ այլ գործառներ եւ այլն, մենք ապրում ենք այս աշխարհում, Պողոսն ասում է այլապես ի՞նչ է պետք, որ հենց այս աշխարհից դուրս գնանք, այսինքն էլ չես կարող դու այս աշխարհում ապրես, պետք է այս աշխարհից դուրս գնաս, այսինքն մեռնես եւ վերջացես, որպեսզի նրանց են չշփվի։ Բախի ասում գրել եմ ձեր չխառնվես կորնիկների հետ, գիտեք ավելի մեծ բղծությունը հոգևոր օրնկությունը ոչինչ քան ֆիզիկական, նրանից բժշկելն ազատվելը շատ ավելի հեշտ է քան հոգևոր օրնկությունից, հիմա նայեք, բայց հիմա գրեցի ձեզ չխառնվել, որ եթե մեկը, որ եղբայրը կոչվում, լսեք, ոչ թե եղբայրը, այլ եղբայրը անվանվում ուրիշ տարբերության մեջ, իրան այդպես անվանվել, եւ եկելա եկեղեցի, եւ պորնիկ է, կամ ագա, կամ կրապաշ, կամ նախատող, կամ հարբեցող, տեսեք չի ասում այս պորնիկը կինա, շատ անգամ միշտ ասում են պորնկությունը վերաբերվում է իքական սերն, ասում են մի եղբայրը անվանվում, որ իրան դրատերն է դրել, ինքն այդպես իրա անվանում, եւ այդպիսին է կամ նախատող, հարբեցող կամ ապշտակող, այդպիսիների հետ ինչ չանեն, նույնիսկ հաց են չուտել։ Լսեք, բայց ինչքան մենք անհավատների ու մարդկանց աշխարհի մարդկանց հետ չփվում ենք եւ հաց ենք ուտում, բայց այստեղ ում հետ աշխատում ու ինչ են անում դրա։ Հիմա եկեք շարունակենք, որովհետեւ ինձ ինչ պետք է, որ դրսիններին դատեմ, չէ՞ որ դուք ներսիններին պիտի դատեք։ Տեսեք, շատ անգամ եթե մեկի կյանքը մենք քննում ենք, մարդիկ ասում են՝ մի դատեք, ձեզ ով դրեց դատավոր, Պողոսն ասում է՝ ես դրսիններին չպիտի դատեմ, բայց ասում է՝ չէ՞ որ դուք ներսիններին պիտի դատեք, իսկ դրսիններին Աստված կդատի, բայց դուք չար անձին ձեր միջից ինչ անեք, դուրս անեք։ Ուրեմն Ռոմեացի 7-ի
Կորինթացի 7-ի 1-ի ինչ ասում, հեռացրեք, անջատեք այն այնպիսինին, որ պղծություն է բերում, այսինքն մարմնի հոգու, այսինքն մարդու բերած ուսմունքը, որը պղծում էր մարդկանց հասկացողությունները, պղծում էր ավետարանը, ավետարանը կարելի է պղծել, իհարկե կարելի է, կարելի է շաղախել, այնպիսի խոսակել եւ մարդկանց դնել բերը պարտականության տակ, որ երբեք իր ներսում չի կրի բարի լույսի էությունը։ Այդպես էր արվում, լսեք, եսի 20-րդ դարը չի 21, ես գնել առաջի դարն է, դեռ նպոզը կենթանի է, անցնենք առաջ, Գաղատացի 5-րդ գլուխ, հիմա նա այդ պոզն ինչ ասում է, իսկ ինչ է կատարվել Գաղաթայի եկեղեցում, եկել էին թրպատվացերյաները եւ ասում էին եկեղեցում, որ բավարար չի, որ դուք հավատում եք Հիսուսին, դուք մի հատ պիտի թրպատվեք եւ Մոսեսի բոլոր օրենքները պահեք, որպեսզի փրկվեք։ Իսկ ինչ է խորհուրդ տալի Պողոսը Գաղաթայի եկեղեցում, իսկ դուք գիտեք առաջին համարում ինչ ասում, ասում են Նզովյան լինին նա, որ գալիս եւ քարոզմա ոչ թե շնորհքի ավետարան, այլ մեկ ուրիշ ավետարան, այսինքն խառնուրդ, ասում են ուրիշ չկա, այն որ դուք լսեցիք եւ ընդունեցիք ինձ առից, հիմա այստեղ ասում են երանի թե բոլորովին կտրվեին նրան, որ ձեզ խրովեցնում են, ումից կտրվեն ձեզանից, այսինքն սա խոսում է լիակ բաժանման մասին, որ նրանցից ինչ անեք, զատվեք եւ հեռանաք, որովհետեւ նրանք խեղաթյուրում են Քրիստոսի ավետարանը եւ բերում են լուծ ու բեր։ Այսօր շատերն ասում են, բայց մենք լսում ենք, նրանք Մովսեսի օրենքը չեն քարոզում, լսեք, միգուցե բառացի Մովսեսի օրենքը չեն քարոզում, բայց ամբողջ ուղերձը պարտավորեցնում եւ բերի տակ է դնում մարդկանց։ Լսեք, ինչ է նշանակում, մինչև 10-րդը չտաս երկինքը բաց չի լինի, մի խաբեք ինձ 10-րդում եւ ընծայում, անիցքով դուք անիցված եք, մի տես սա վախ ու երկյուղ չի վերում մարդկանց վրա, նախև առաջ եթե Մաղաքյայի խոսքերն են վերում 10-րդի հետ կապված, դա խոսք չի միայն 10-րդի հետ կապվածին ուղտում, դա նաև ընծայի հետ է կապված, նրմա դուք ինձ խաբում եք 10-րդում եւ ընծայում եւ շատ պատվիրաններում, դրա համար ասում եմ, ետ դարձեք օրենքի, լսեք, դա հրեաների մասին է, նրանց էլ հանդիման, դրա ժամանակն անցա, մենք ապրում ենք նոր ուղտում, թե մենք ապրում ենք հին ուղտում, ինչպես կարելի է հին ուղտի խոսքերը վերցնել եւ մեղադրել մարդկան։ Շատ անգամ մարդիկ սաղմոսներից են վերցնում, Դավիթը դեռ ապրելով հին ուղտում, ինքը շատ շնորհքի հայտություն ունի, բայց շատ խոսքեր սաղմոսների մեջ, որ նա ասում է, դա չի վերաբերվում այսօր մեզ, նա ասում է, իր սրտի ցանկությունն ու փափագը, ախր դուք չեք եք կարող պատկերացնել ինչ է նշանակում եւ ինչպիսի վերապրում ունեի հին ուղտի ապրած մարդիկ, երբ իրանք հաղորդակցում էին Տիրոջ հետ, երբ նրանք վերստին ծնված չէին։ Եկ կարդացինք ինչ է վերջը։ Որովհետեւ դուք ազատության համար եք կանչվել, եղբայրներ, միայն թե ձեր ազատությունը պատճառ չտա մարմնին, այլ սիրով ծառայեք միմյանց, տեսակ։ Որն այստեղ գլխավոր նպատակը, սիրով ազմային արծառայելը։ Գիտեք, երբ որ բերում ու ասում են, սիրին քո ընկերոջը քո անձիպես, պարտավորություն են, դուք գիտեք, որ Հիսուսը փոխեց այդ պատվիրանը, ասում է, սիրեք իրար, ինչպես ես ձեզ սիրեցի։ Որովհետև մարդը եթե չի կարում սիրի, կամ նա ատում է իր անձը, կամ ինչ որ կամենում ես մարդիկ քեզ անենել, դու արա, նկատել եք, որ այս օրենքը ձեր կյանքի մեջ շատ հաճախ չի գործում և դա վատ արդյունք է բերում, որ ինչ որ կամենում ես մարդիկ քեզ անեն, այն դու արար նրանց, և դա չի գործում, որովհետև այդ մարդկանց դա հաճելի չէ, ինչ որ քեզ է հաճելի, բայց Հիսուսն ինչ ասեց, որտեղ այստեղ մնում հոգևորը, հոգևորը սա, ինչ որ կամենում ես, որ Աստված անում, հա, թույլ տուր, որ նա քո միջոցով անի այդ բանները, մի գուցե քո հասկացողությունն ուզում է այդ բանը, բայց Աստված մեկ ուրիշ բան ուզում, և ասում է, սիրեք իրար, ինչպես ես ձեզ սիրեցի, և այստեղ օրինակն է Քրիստոսի սերը, որ դու տեսնում ես նրա սերը քո անձ, սիրտդ լցվում այդ սիրով, որ կարող ես անել, բայց սիրես նրան ինչպես քո անձը, և դու քո անձը մարդիկ իրանց անձը ատում են, ինչպես կարող են նրանք սիրել մյուսին, ուրեմն պիտի ատի այնպես, ինչպես իրեն ատում, բայց երբ որ սիրի նրան ինչպես Քրիստոսն իրան սիրել, այստեղ արդեն վերջ, ձեռքերը հանձնում են, և ոչ մի փախուս չկա այս խոսքից, որովհետև ամբողջ ուշադրությունը եւ կենտրոնացումը նրա սիրո վրա է, դրա համար ասում եմ, պատճառ տեղիք չտաք,
որպեսի, ասմա, որովհետև դուք ազատության համար եք անցել եղբայրն է միայն թե ձեր ազատությունը պատճառ չտա մարմնի, որտեղ կային մարդիկ, որոնք գալիս են Քրիստոսի, իշու եք միտեղ է Պողոսն ասմա, եկան որպեսի լրտեսել մեր ազատությունը Քրիստոսի մեջ, որ իրանց չթողեցին, որ խառնվեն մեր հետ, Գաղատացի 2-րդ գլխի առաքելական ժողովը, հիշում եք, երբ որ Պողոսը եկավ եւ Պետրոսի, Հովանեսի, Հակոբիսի հետ հանդիպում պիտի ունենար, այն ավետարանի մասին, որ ինքը տարածել էր հեթանոսների մեջ, ասպա մի վարկյան էլ չթողեցին, որ այդ թրպատվածներ, այսինքն նրանք, ովքեր որ հետախուզում էին, լրտեսում էին մեր ազատությունը, որ թափանցեն մեր շրջանակի մեջ եւ փորձեն մեզ այդ ազատության մեջ, ինչ անեն, նորից գերության բերեն, ասպա մի վարկյան անգամ տեղիք էլ չտվեցին նրան. Եվ շարունակում է Եբրայցի 12-ի մեջ, հիմա նայեք, Պողոսը հրեաներին այս նամակի մեջ նաև ինչ է զգուշացնում. Զգուշ եղեք, որ մեկը ետ մնացող չլինի Աստծո շնորհքից, որ մի դառն արմատ չբուսնի, ունևություն տա, եւ նրանով շատերը, ինչ, շատերը բղծվեն, եւ ասում են զգուշ եղեք, որ մեկը ետ մնացող չլինի Աստծո շնորհքից, ուրեմն դառը արմատը երբ է բուսնում, եւ ետ է մնում Աստծո շնորհքից, եւ ի՞նչ է գալի, եթե շնորհքից հետ են մնում, ուրեմն ինչի մեջ են ընկնում. Օրենքին, հիմա ձեզ մի հատ բան ասեմ, ուրախանաք, ուրեմն շնորհքը առաջից է գնում, օրենքը հետ է մնացել, ամեն, ուրեմն շնորհքն է առաջնորդը եւ ոչ թե օրենքը, եթե դու առաջնորդի հետևից չես գնում, հետ ես մնում, մնում ես որտեղ, անցած օրենքի մեջ, որի ժամկետն արդեն անցել, դրա համար ասում հետ չմնար, հասկանում եք, լսեք, երբ որ հետ են մնում առաջնորդից, մոլորվում է, ու եթե հետ են մնում ինչ է լինում, ընկնում են ինչի մեջ, օրենքի մեջ, գիտեք մի ձև կա, մի տեղ կա, որ ասում է շնորհքից ընկնել, շնորհքից չեն ընկնում մեղքի մեջ, շնորհքից ընկնում են օրենքի մեջ, հետո է դա հետևանքներն է մեղքը ու այն հանցանքները, որ իրան գործում են, եւ ասում է մի դառն արմատ չկուսնի, որ նեղություն տա եւ նրանով շատերը փրկծվեն. Այսինքն ինչը բղծվի, իրանց հասկացողությունը, միտքը բղծվի ինչից, Քրիստոսի ճշմարտությունից, նրա ավետարանից, որտեղ շատերը, որ ասում են ավետարան, հասկանում են 4 կտակարանները, ես այդպես չեմ հասկանում, ես հասկանում եմ այն շնորհքի ավետարանը, որը Պողոսը բերեց, որտեղ Հիսուսը եղավ թրպատության սպասավոր, Պողոսը եղավ շնորհքի սպասավոր, Հիսուս եկավ հրեաներին դեմ արեց օրենքի, օրենքն ավելի խստացնելով ցույց տվեց, որ իրանք մեղքի տակ են, եվ ամբողջ աշխարհը, որ բոլորին ողորմի, Պողոս եկավ եւ ասեց, ինչ անես, Քրիստոսը խաչի մահով եւ հառությամբ ամբողջ մարդկության, ամեն, նա եղավ արդարության, նա եղավ շնորհքի, նա եղավ շնորհքի ավետարանի ծառայող, եւ եթե Աստված մեզ ասում է, որ ձեզ կդարձնեմ արդարության պաշտոնյա, հա, կամ նոր կտակարանի պաշտոնյա, լսեք, նոր կտակարանի եւ ոչ թե հին, ինչպես այն մեր եղբայրը, որ ասում Աստված ինձ ասել է, ես քեզ քշինեմ նոր կտակարանի պաշտոնյա, նա ասում է 25 տարի հայտնաբերեցի, որ ես եղել եմ 5 կտակարանի պաշտոնյա, նոր այս 2 տարին հասկացել եմ եւ սկսել եմ հասկանալ ինչ է նշանակում նոր կտակարանի պաշտոնյա. Հիմա շարունակում է, հիմա նայեք, որ ոչ մեկը օրնիկ ու ինչ պիղծ չլինի, ինչպես Եսավ, կասեք, եթե Եսավին անվանում է օրնիկ, տեսել եք նրան օրնկության մեջ, էդ ինչ էր արել, որ նրան անվանում է օրնիկ ու պիղծ, ինչ էր արել Եսավը, ծախել էր անրանիկությունը, եւ որ ինչով, մի ամուր, մի ամանապուրով, որ մի աման կերակուրի համար իր անրանիկությունը ինչ արեց, ծախեց. Լսեք, ինչ է նշանակում, իսկ անդրանիկություն ինչ է, դա խոսմունքն է ներ Աստծո նրա համար, ինչպես առաջնեկի, այսօր նրանք, ովքեր որ Աստծո տված խոսմունքները ծախում են ինչ որ պայմաններով, օրնկություն են առաջարկում Աստծո որդիներին, հետ գնա, ես ուզում եմ ես հասկանամ, որ ձեր ականջները մուզիկա նայեք, լսեք, ուշադիր, որ ոչ մեկը օրնիկ ու պիղծ չլինի, ինչպես Եսավ, որ մի աման կերակուրի համար իր անդրանիկությունը ծախեց,
Լսեք, ինչքան քարոզներ եք լսում Աստծո խոսմունքները ստանալու համար, ինչքան պայմաններ են առաջարկում։ Եթե ասես դու տասանորդը, որ երկինքը բաց լինի եւ աստորնությունը գա, դա ի՞նչ է նորոգտու։ Ծախելը, հասկանում եք, փողով, ռեալ գումարով ստանալ երկնքի ստաթ ողորմությունները, որպիսի կրծողներն են քո տունը չավիրեն եւ քո եկամուտները չտեն։ Այսինքն փողերով հնարավոր է ապահանել մեր ունեցվածքը։ Ինչպես ավտոնետ են ապահանում։ Լսեք, դա ոչ մի ինչ բղծություն, բողնակություն, այդպես անեց Եսավը, ծախեց անդրանիկությունը, նա չեր հասկանում, նա այնով որ գնահատում էր, նա դեղավ դրան, եւ դրա տերը, ու երբ որ եկավ ժամանակ, այլևս նա ապաշխարության տեղի չգտավ եւ շարունակում է, որովհետեւ գիտեմ, որ թեկուզ եւ հետո կամեցավ օրնությունը ժառանգել, բայց մերժվեց, որովհետեւ ապաշխարության տեղ չգտավ եւ արտասուկով խնդրեց նրան, դա հիմուխտում է, հասկանում եք։ Այս ժամանակ, երբ նա ծախեց, նա էլ չկարողացավ դրա տերը լինել, երբ որ ինքը իր հորն ասեց, հայ, դու էլ ուրիշ օրնություն չունես ինձ համար, գիտեք չէ կարող հայրն ասել, հա, քեզ էլ եմ օրնում ունի բաներ իր համար կրկնել։ Օրնությունը, ասած որ խոսքը այն ժամանակ, որ փոխանցում էր այդ խոստումները ժառանգությունը, այնքան իրական է, որ ինքը չէ կարող նույն խոսքը կրկնել երկու որդիների համար, դա օրնություն նյութական լինել, տվեցի քեզ, վերջացավ, էլ որտե՞ս դա, ասում էլ ուրիշ դու չունես օրնություն ինձ համար։ Ինչ է խոսքեր, չէ կարող կրկնել։ Դրանք խոսքեր չեն, դրանք իրականություն են։ Ամեն։ Ասենք առաջ, Գաղատացի 5-րդ գլուխ, հիմա նայեք Պողոսն ինչ ասում։ Գաղատացիներին, խափանված եք Քրիստոսից դուք, որ օրենքով եք կամենում արդարանալ, շնորհքից հնկած եք։ Նրանք, ովքեր փորձում են օրենքով արդարանալ, եւ այստեղ երբ որ կարող են օրենքով, շատ անգամ մարդիկ ասում են, մենք մեր եկեղեցում օրենքներ չի քարոզում։ Լսեք, օրենքներ չի քարոզում բառացի, բայց տկանց ամբողջը հենց օրենքա ու պարտականություններ։ Երբ որ ես մի տեղ էի ու այդ խմբակում ու այդ պատահաբար մասնակից էի, մի քանի վայրկյանով լսեցի, Քրիստոսը խաչի վրա արել է իր գործը եւ վերջացրել է, հանկարծ արխային չընկրես դրանով, հա, այնիշ որ նա արելա, դու էլ պիտի անես քո բաժինը, եթե դու քեզ չպահես դրա մեջ եւ այլն եւ այլն եւ այլն։ Այսինքն Քրիստոսը կիսատա գործն արա, հիմա է շարունակությունը թողելա, որ մենք ունենք։ Լսեք, ընդամենը մի քանի վայրկյան եւ ասեցի ավետարանից ինչքան հեռու խոսքեր։ Հիմա էլ դու պիտի անես այդ բաները, որ լինես այսպիսին, այսպիսին, այսպիսին։ Ես չեմ հասկանում այս արտահայտությունները։ Ես արդար չեմ, բայց Քրիստոսն է իմ արդարությունը։ Լսեք, եթե Քրիստոսն է քո արդարությունը, ուրեմն դու արդար ես։ Դու չես կարող լինել համ մեղավոր, համ արդար, կամ դու արդար ես, կամ մեղավոր ես։ Դրա համար մարդիկ ինչ են արդարությունը կապում իրանց գործերի հետ, որովհետև մարդը ապրում է ֆիզիկական աշխարհում եւ ամեն ինչ տեսնում է աչքերով, եւ մարդու գործերը կապում են արդարության հետ։ Աստված այդպես չի տեսնում, նա քո արդարությունը կապում են որդու առած գործի հետ, վերջնական, եւ այդ արդարությունը եւ սրբությունը քո մեջ է, որ քո առած գործերի հետ ոչ մի կապ չունի։ Ուրեմն մի այդ շնորհքից ընկնելու ձևը ո՞նց է, եւ փորձում ես օրենքով արդարանալ։ Շնորհքից ընկնմես, ընկնմես օրենքի մեջ, եւ ինչա գալիս, ամբողջ պարտականությունները իր հետ է նաեւ դատապարտությունը, եւ օրենքով է լինում այնինչ, մեղքի գիտություն, օրենքով է ինչա բերում, կիրք է բերում, ցանկություն է բերում, եւ սպանում է մարդկանց։ Հիմա շարունակենք 2 Կորինթացի 11-րդ գլխում, որովհետեւ եթե մեկը գա, եւ ուրիշ Հիսուս քարոզի, որ մենք չքարոզեցին, տեսա, բայց մենք որտեղ որ գնանք Հիսուս ենք քարոզում։ Պողոս ասում է, եթե մեկը գա ուրիշ Հիսուս քարոզում, ուրեմն ուրիշ Հիսուս քարոզել են կա։ Կարելի է քարոզել մի բան Հիսուս անունը մեջը, եւ դա կոչել ավետարան, բայց դրան ավետարան Պողոսը չեր անվանում։ Ուրիշ Հիսուս քարոզի, կամ ուրիշ հոգի առնեք, որ չարա, կամ ուրիշ ավետարան, որ չտունեցիք, նրա լավ պիտի համբերեք։ Իսկ ինչ են անում, որ ասում են լավ պիտի համբերեք, որտեղ մենք բեր են դրել իրաց պարանոցի վրա։ Եվ նրանք վախից էին այդ բաներին համբերում, որովհետև եթե չանեն, ապա այս պատիժն է հետևում նրան։ Եվ շարունակում է, որովհետև կարծում են, որ ոչ մի բանով պակաս չեն, քան մեծ առաքյալները։ Ոչ մի բանով, ու շարունակում է հիմա, թեև տգետ, նա տգետ չի այս բառը, նա տգետ չէ, հասարակ, պարզ, շարքային լինեմ խոսքով, այսինքն
ես հետո եմ ճանաչել Քրիստոսին, իրան միջև այդ քայլել են Քրիստոսի հետ, այսինքն հասարակ ինքը ասում է, ինքը ցույց է տալի իր անգամ պարզ լինելը, որ թեկուզ հասարակ կամ շարքային լինեմ խոսքով, որտեղ ես Քրիստոսի հետ չեմ քայլել, բայց ոչ թե գիտությամբ. Ասարիս լավ գիտեմ այդ ամեն ինչը, այլ ամեն բանի մեջ մեր անձեն է ամբողջապես հայտնեցին ձեզ, և շարնակմա, կամ թե մեր գործեցի, որ իմ անձը խորանեցրեցի, որ դուք բացրանալ, որդև Աստու ավետարանը ձրիք հարուզեցի ձեզ, ասում Եվ այստեղ, որ ասմը ձրիք հարոզեցի, այստեղ հենց ինը կատումի, վինասականը, այսինն առանց փողի ձեր հաշվին չեմ եկել ասել այդեղ կորունթոս, և ձեզ տվել ավետարանը, դրա ծախսերը հոգացել են ուրիշները։ Ուրեմկային ուրիշների հարկ է, որոնք նստած էին այդ ամեն ինչի վրա, և ձրի չէին հարոզում ավետարանը, և շարնակում Պողոսը, ուրիշ եկեղեցին են կողոպտեցի, կողոպտեցի, ոչ թե թալանեցի, խապեց իրանց, այլ խոսած դրա մասին, որ իրանք ծանեն ավետարանի մեջ, վարձ կարա ձեզ ծառայելու համար, երբ երբ ձեզ մոտ էի կարիքի մեջ, անգամ ձեզանից մեկին ծանրություն չտվի, այսինքն ձեզանից ոչ մեկին ինչ չտվի, ֆինանսական ծանրություն, որտեղ իմ պատասխանությունը Մակեդոնիայից եկած եղբայրները լրացրին, և ամեն բանի մեջ իմ անձը առանց ձեզ ծանրություն տալու պահեցի և կպահեմ է, այսինքն ձեր վրա ֆինանսական բերչելա, դուք հիշում եք հետև ասմա այդ ձերքերը աշխատեցի, որ դեմ նա վրանակար է, և ասմա պահեցի, ու ինչ կանեմ, կպահեմ է, ճան, գիտեք դա ինչ խիզախություն, համարձակություն ու նվիրվածություն է ավետարանին և Քրիստոսի խոսքին, և շարնակումա Պողոսը, Քրիստոսի ճշմարտությունն է ինձանում, որ այս պարծանքն Արքայի կողմերումը ոչ ոք չի խլի ինձանից, կա Սպարքյայի կողմից մեկը, որ կար այս պարձանքն ինձանից խելի կամ ասի, մեկը, որ դու իմ հաշմին եկել ես այստեղ և ավետարանում ծառել, ոչ մեկ չի կար, իշկան խիզարը, կար մեկը, որ կար ասեց բաներ ասել, եվս, իրանից բացի, ինչու որ ձեզ չեմ սիրում, ասմա ես ասում եմ նրա պատճառով, որ ինչ մտածեք ձեզ չեմ սիրում, որ ես բոլոր բաներ ասմա, ասմա, դա Աստված գիտի, ինչքան շատ եմ սիրում, բայց ինչ որ անում եմ, այդպես էլ կանեմ, որ առիթ որոնողներին առիթ չտամ, որ ինչով պարծենում են, նրանք էլ մեզ նման գտնվե, ինչպես մեզ նման, ձրիվ քարուզը, մեր նման գտնվեն այդպես, և առիթ պնդրողների, ովքեր որ առիթ են որոնում, որ չարախոս է, ասմ է երբեք առիթ չեմ, այսինքն ինչ կանեմ, միշտ ավետարանը կտամ ինչ ձրիվ, որովհետև այնպիսիները սուտ առաքյալներ են, վախ մահմաջան։ Մենք հիմա գալիս ենք հանգում ենք այն տեղին, որ ասում եմ մարմնի և հոգու պղծություն և ի նկատի ուներ դա մարկանց ոչ թե սովորական մարդիկ էին գալիս ու եկեղեցում բերում էի խոսք, ուրեմն ովքեր պիտի լինեին դրան, ովքեր էի խոսք բերողները, առաքյալներ, մարգարեներն ու ծառայողները, կամ երեսները, կամ մի ուսուցիչ, մի դպի Աստծո քարոզի, չհասկանում ես, իմ ասմա, որովհետև այդպիսիները սուտ առաքյալներ են, ինչպիսի մշակներ, մենգավոր մշակներ են, որոնք իրենց Քրիստոսի ինչ են անում, առաքյալներ են ձևացնում, լսինք, առաջի դարում, ընը Պողոսը կա, ասում ական մարդի, ովքեր իրանց դրել են առաքյալի տեղ, իրանք են իրանց դրել, ու ծառայում են եկեղեցիներին, երբ պատճառ են հանդիսանում պղծելու ավետարանը, որի միջոցով պղծում են նաև մարդկանց միտքն ու իրանց սիրտը, որ շնորքից հետ ընկնել, որտեղ շնորքը միշտ առաջագրում, հասկանում, որտեղ բոլոր այդ բաները հետագայում բխում է ծրմատերին, և զարմանալի է չի, հասկանում ես բանը զարմանալի չի, որովհետև Սատանան ինքն է լույսի հեշտակի կերպարանքն իր վրա արնում, հիմա նաև ունհեն են տահամեմատում այս սրանց, սրանք ուղակի մոլորված քրիստոնյաներ չէին, որ ուղակի սխալ մեկնաբանություն էին բերել եկեղեցում ավետարանի մասին, սրանք ուղարկված Սատանայի պաշտոնյաններ էին, գայլեր էին գարան մորդիով,
որտեղ Պողոսն ասում է զարմանալի է չի, որովհետև Սատանան ինքն էլ լույսի հեշտակի կերպարանքն իր վրա է առնում։ Եթե Սատանան խավարի հեշտակի կերպարանքը գա, բոլորը կհասկանա։ Դրա համար ինքը պիտի գա ինչպես լույսի հեշտակի կերպարանքով, որտեși խավի ու ինչ անի։ Ուրեմն մեծ բան չի, որ նրա պաշտոնյաներն էլ, ուրեմն այն սուտ առաքյալները, մարգարինները, այն բոլոր ծառայողները, իրանց ինչի համարում Սատանայի պաշտոնյաներ կամ հունարեն գրած ծառայողներ, որոնք ավետարանի եւ Քրիստոսի հետ ոչ մի կապ չունեն։ Նորից եմ հիշեցնում, ի՞նչ կապ ունի արդարությունն անօրինության հետ, ի՞նչ կապ ունի Քրիստոսը Բելիարի հետ, ի՞նչ կապ ունի լույսը խավարի հետ։ Այսինքն այնպես չէին, որ նրանք շեղվել էին ճշմարտությունից, լսեք, նրանք խավարի որդիներ էին, հստակ ընդգծված խավար եւ լույս, Բելիար եւ Քրիստոս, ով է անօրինությունների կատարելությունը, ինքը Սատանան, ով արդարությունը, ինքը Քրիստոսը։ Ուրեմն ում երկուսերուն դիմիջեվ բերում տարբերություն, ուրեմն ովքեր էին սրանք, որոնք ասում են, որ նրա պաշտոնյաներն են, կերպարանվեն արդարության պաշտոնյաների նման, որոնց վերջն իրենց գործերի համեմատ պիտի լինի։ Ինչու ասում նրանց վերջն իրենց գործերի համեմատ պիտի լինի։ Սա արդյոք վերաբերում Աստծո որդիներին, քո գործը, քո վերջը քո գործերի համեմատ պիտի լինի, որովհետև իրենց գործերը չար էին, որովհետև իրանք էինչամ այդպիսիներին, դրա համար իրանց վերջն իրենց գործերի համեմատ պիտի լինեն, որովհետև իրանց գործերը իրաց էինչամ համեմատ էր, ում պաշտոնյային նրանք։ Ես բաները ես նայում էի 7-րդ գլխի առաջին համարը, ու ասում էի, լսեք, Պողոսի ի նկատի չունեն, այնտեղ մարմնի հոգու գնաց, մարմնը դու հոգին բղծես, ինքը ռյան բերում է կոնկրետ ծառայողների, որոնք Աստծո հետ ոչ մի կապ չունեն, Բելիարի, Սատանայի պաշտոնյաներ են, որոնք արդարության հանդերձներ հագած, լույսի հանդերձներ հագած, եկեղեցում ինչպես ձևացած առաքյալներ ծառայում են Քրիստոսի մարմնին, որպեսզի ապականեն ավետարանը եւ եկեղեցին ու մարդկանց։ Հասկանում եք նպատակը։ Ոչ թե ուղղակի խաբված են, չեն լսել ձեր շնորհքի խոսքը, որ քարոզեն, այլ գիտեն ինչն է ճիշտ, ինչ է սխալը, եւ դիտմամբ անում են այն, ինչի համար իրանք ուղարկված են։ Հիմա երրորդ հովանես, լսեք, դեռ չեն մահացել Աստծո առաքյալը, որ եկեղեցուներում դեռ այսպիսի բաներ կային։ Ասում են, ես գրեցի եկեղեցում, բայց Դիոտրեփեսը, որ ուզում են նրանց մեծ առաջինը լինել, մեզ չի ընդունում։ Պատկերացնու՞մ եք, ով է Հովանեսը, ով Հիսուսին տեղել է, ով առաքյալը, ով է Դիոտրեփեսը, մի երեց եկեղեցու, երբ մա փորձում է բոլոր երեցների մեջ առաջինը լինել, եւ ասում է, ինքը մեզ չի ընդունում, Հովանեսին Աստծո առաքյալին չի ընդունում։ Այսինքն նա այնքան բարձրացել ու հեղինակություն ունի, որ կարող է ընդունել չընդունել, հերիք չի, սրա համար երկգամ նրա գործերը կհիշեմ, որ չար խոսքերով շատախոսություն է անում մեր մասին եւ սրաներով չբավարարված, որ ինքն է ընդունում, ոչ ինքն է ընդունում, հա, եղբայրներին եւ նրանց էլ, որ ուզում են ընդունել, այսինքն մյուս ընկերները երեց ընկերները, արգելում է, ինչ անում, եկեղեցու ցանում։ Հիմա տեսակ, որ ոչ ճիշտ մարդը, որ առաջնորդ լինի, ինչի կարա հանգեսնի, որ կարա արգելի Աստծո առաքյալը գալինտե, հլե ոչ միայն նրան արգելի, այլ բոլոր նրանց, ովքեր որ ուզում են, որ նա գա, ու եթե հակառակում են, սաղին հանում է, որտեղ արդեն առաջնությունը ձեր բերե եկեղեցում դարձել է, ինչ արդեն երարխիայի է վերածվել, դարձել է միանձնյա ղեկավարում, արդեն ոչ թե խորհուրդն է որոշում, ինքն է որոշում, իսկ նրանք, ովքեր որ չեն ենթարկում իրան, ինչ անում, եկեղեցու ցանում է։ Դե գիտեք այդ ինչին է նման, երբ որ գիտեք, որ Հիսուսին որ պիտի Պիլատոսի առաջ բերեին, մի ֆիլմի մեջ ընդքան լավ է նկարագրած, որ մարդիկ, ովքեր որ Քրիստոսի կողմնակից են, չեն թողում այդ դարպասներից ներս մտնել, մտնում են բոլոր նրանք, ովքեր որ ծախված էին եւ քահանաների մարդիկ են, որ գան ու այնտեղ գոչեն խաչի նրան, խաչի նրան, իսկ նրանք, ովքեր որ չէին ուզում, նրա մահը մնացին դարպասներից դուրս։ Այսինքն
ինքը թույլ տվեց, որ մնան այնտեղ հրապարակում նրանք, ովքեր որ կգորանի խաչինը, նույն ձևորը նա հանում էր բոլոր նրանց եկեղեցուց դուրս, հա, ովքեր որ ճշմարտության կողմ է, որ ինքը մնա իր համախոհներով։ Եվ այս ձեռագիրը մեզ միջին նա նույնա սատանան չի փոխվել։ Ամեն։ Սիրելիներ, չարին մի նմանվի այլ բառում, ով որ բարի կա գործում, Աստծուց է, իսկ ով որ չարի կա գործում, Աստծուն չի տեսել։ Ամեն։ Այս բաները մեզ թող մտածելու տեղի տան, եւ վերջում անդրադառնանք երկրորդ գլոթացի 7-րդ գլխի։ Այսպիսի խոստումներ ունենալով սիրելիներ, ինչպիսի խոստումներ, եկեք նայենք դա 6-րդ գլխի վերջի համարները։ Երկրորդ գլխի 6-րդ համարից, 6-րդ գլխի 16 համարից, կամ ինչ համաձայնություն ունի Աստծո տաճարը կուրքերի հետ, որովհետև դուք կենդանի Աստծո տաճարն եք, ինչպես Աստված ասաց, թե նրանցում կբնակվեմ եւ նրանցում ման կգամ, եւ նրանց Աստված կլինեմ եւ նրանք ինձ ժողովուրդ։ Տեսնեք, ասում է, ինչ կապ ունի Աստծո տաճարը կուրքերի հետ, եւ ասում է, եւ Աստված նրանց մեջ կապրեմ, բայց նրանց մեջ Աստված չի ապրում, որովհետեւ շարունակության մեջ ասում է, նրա համար նրանց միջից դուրս գնացեք եւ բաժանեք, ասում է Տերը, եւ պիղծ բաների մի դիպչեք։ Ուրեմն ինչ համարում նրանց պիղծ, նրանց ու մեջ Աստված չի ապրում, այն որումներին, այն հոգով ու մարմնով պղծվածներին, որոնք բերում են հրծվածություն եկեղեցիներում, Պողոսն ասում է, նրա համար նրանց միջից դուրս գնացեք ու բաժանվեք, ասում է Տերը, եւ պիղծ բաների մի դիպչեք, այդ պիղծ բաները ոչ թե առարկաներ էին, դրանք մարդիկ էին, որ բերում են իրենք այդ իրենք են այդ պղծությունը բերում են հրծվածությունը, եւ ես կընդունեմ ձեզ, եւ ձեզ համար հայ կլինեմ, եւ դուք ինձ որդիներ եւ դուստրեր կլինեք, ասում է ամենակարող Տերը։ Հայ, այսպիսի խոստումներ ունենալով, հիմա նայեք, նայեք, դրա համար ասում է, այսպիսի խոստումներ ունենալով, սիրելիներ, միայն ձերը սրբեն հոգու եւ մարմնի ամեն պղծությունից, այսինքն այդ մարդիկ, ում հոգին ու մարմինը պղծված է, իրանցից մաքրվեն, բաժանվեն, հեռանանք, կամ մենք պիտի հեռանանք, կամ պիտի իրանք մեզանից հեռացնեն։ Հասկանում եք, ինչպես Հովհաննեսը գրում այդ եկեղեցում, որ նրանք չէին թողում, որ Աստծո առաքյալները գան այնտեղ ծառայություն անեն։ Նրա համար ասում կամ ինչպես Պողոսն ասում է, եւ մարմինի եւ արյան հետ խորհուրդ չարեցին։ Ինչ գնաց մարմինի արյան հետ պիտի խորհուրդ արեն։ Ինչ է դա նշանակում, մարդկանց հետ խորհուրդ չարեց։ Ուրեմն այստեղ, որ ասում է սրբեն հոգու եւ մարմինի ամեն պրծությունից, այսինքն մարդ, հոգի եւ մարմինը խորհուրդն է մարդկանց, այն մարդկանց ու ծառայողների, այն պաշտոնյաների, չայն որոնք գալիս էին, պղծում էին եկեղեցին, բերելով հերձված ուսմունքներ։ Եվ ասում է, սրբությունը կատարենք Աստծո երկյուղով, այսինքն աճենք Քրիստոսի սիրո ճանաչողության մեջ, որովհետև սրբությունը կատարենք, կամ ուրիշ հարմարություն, թարգմանություն ասում, կատարյալ դարձնեն։ Լսեք, սրբությունը մեր մեջ կատարյալը արված եւ վերջնական, մենք աճում ենք Քրիստոսի սիրո ճանաչողության մեջ։ Տերը այն, որ արելա մեր մեջ, դա կատարյալը եւ վերջնականը, դրա վրա ավելացնելու, պակասեցնելու ոչինչ չկա։ Մենք ուղղակի քայլում ենք այդ սրբության մեջ, եւ եթե Քրիստոս եւ ամեն ժամ սրբություն, արդարություն եւ փրկա գնում, ուրեմն մենք ինչի մեջ ենք աճում, նրա սիրո ճանաչողության մեջ, որովհետեւ դա է ամբողջ ավետարանի էությունը։ Ամեն, ու եթե կարծում եք Պողոսի թղթերը, դրա համար ասում, սիրեք միմյանց, ինչպես նա սիրեց ձեզ։ Եթե սա լինում է, այն ոչ մի մրցակցություն չի լինում, ոչ մեկ չի ուզում բարձր լինի, ոչ մեկ չի ուզում մյուսին ցածր տեսնի։ Եվ վերջացնենք վերջի խոսքերով, ասում եմ, ընդունեցեք մեզ, մենք ոչ ոքի վնաս չենք տվել, Պողոսն ասում, ոչ ոքի չենք փչացրել։ Լսեք, հիմա որ ասում են սրան փչացրին, դու գիտեք դա ինչ է նշանակում, հա, կանանց մոտ ուրիշ բան է, տղամարդկանց մոտ ուրիշ բան է, այս բառը, հիմա եթե սա առաջին դարում է, սա ինչ է նշանակում, ինչ, Պողոս ինչու պիտի փչացներ,
հերձված ավետարանով խոսքով, ասում եմ ոչ մեկի չենք փչացել, ոչ ոքի չենք զրկել, ինչից, Աստծո խոսմունքներից, որ Աստված տվել է, ներկայացրեք մի տերեր, ասում եմ ամբողջ Աստծո կամքը ձեզ հայտնեցի, չեմ պահել ոչինչ, ոչ թե դատապարտելու համար եմ ասում, որտեղ սկզբից ասացի, որ դուք մեծ սրտերում եք, ձեզ հետ միասին կենդանի լինելու եւ մեռնելու եք։ Եվ վերջի խոսքը երկրորդ Կորինթացիներ 10:3 հիմա Պողոսն ասում է. Որովհետև ոչ մի բան չենք կարող ճշմարտության դեմ, այլ ճշմարտության համար։ Լսեք, ինչքան էլ մարդիկ պայքարեն ճշմարտության դեմ, ոչինչ չեն կարող անել։ Եթե կարող են անել, մենակ կարող են անել ճշմարտության համար։ Եկեք չլինեն ճշմարտության դեմ պայքարողներ, եկեք լինեն ճշմարտության համար պայքարողներ, այսինքն ավետարանի համար, բարի լույսի համար, շնորհքի խոսքի համար, Քրիստոսի արդարության համար, իր առած արարված գործի համար մեր մեջ, որի վրա մեր մորիմեջ մեր մասնակցությունն ու գործը, մեր բաժինը չկա ընդհանրապես, այս ամեն ինչը ճանաչելով, այս ամեն ինչը հասկանալով, կյանքը ուրախությամբ ու ցնծությամբ լցվում ու քայլում ես համառությամբ եւ խիզախ։ Ամեն, հալելույա։ Շնորհքը, խաղությունը, սուրբ ու հաղորդությունը ձեր ամենի հետ լինի Հիսուս Քրիստոսի։